Օրգանիզմում նյութափոխանակության հետևանքով կուտակվում են բազմաթիվ նյութափոխանակության արգասիքներ, որոնք անհրաժեշտ է օրգանիզմից հեռացնել։ Այդ գործընթացն իրականացնում են արտազատության օրգանները։ Դրանք են շնչարական համակարգը, մաշկը, ստամոքսաղիքային ուղին, երիկամները։ Արտազատության շնորհիվ ապահովվում է օրգանիզմի ներքին միջավայրի կայունության պահպանումը մասնավորապես արյան բաղադրության կայունությունը այսպիսի վտանգավոր նյութերից են օրգանիզմի համար միզանյութը, միզաթթուն, ֆոսֆորի, ծծմբի, ազոտի տարբեր միացություններ, ինչպես նաև օրգանիզմից հերացվում է ջուրը, ածխաթթու գազը։ Այսպես օրինակ, ջրային գոլորշիները եւ ածխաթթու գազը հերացվում են շնչառական համակարգի միջոցով, իսկ մաշկի եւ երիկամների միջոցով հերացվում են միզանյութը, միզաթթուն եւ այլ արգասիկներ։ Ինչպես տեսնում եք, արտազատության հիմնական օրգանները միմյանց հետ փոխկապակցված են եւ նրանց աշխատանքը նույնպես փոխկապակցված է։ Մեկ օրգանի ված աշխատանքի դեպքում մյուս օրգաններն ավելի ծանրաբեռնվում են։ Այսպես օրինակ, եթե ինչ-ինչ պատճառով խաթարված է միզագոյացումը, ապա այդ արգասիկները կարող են հայտնվել մաշկում քրտինքի մեջ ինչպես նաև ստամոքս աղիքային օղում Արտաթորության հիմնական օրգաններն են երիկամները, միզաձորանները, միզապարկը երիկամները գտնվում են ովայինի խորոչում, գոդկային հատվածում, ողնաշարի երկու կողմերում Նրանք իրենցից ներկայացնում են զույգ լոբաձև օրգաններ, որոնց ներփկված հատվածը ուղված է դեպի ողնաշար եւ կոճխում է դրունք։ Երիկամի դրունքով դեպի երիկամ են մտնում երիկամային զարկերակները եւ դուրս են գալիս երիկամային երակները եւ միզաձորան։ Երիկամը կազմված է երկու շերտից՝ արտաքին կեղեվային եւ ներքին ուղեղային շերտերից։ Գերիկամների կառուցվածքային եւ գործառնական միավորը նեֆրոնն է։ Այստեղ է տեղի ունենում արյան ֆիլտրումը, զտումը։ Գերիկամերում յուրաքանչյուր երիկամում կա մոտավորապես 1 միլիոն նեֆրոն։ Դրանք ունեն հետեւյալ կառուցվածքը. այն կազմված է բաժակի նմանվող երկշերտ պատիջից, նրանցից սկիզբ առնող գալարուտ խողովակներից, այնուհետև Նրան հաջորդում է հատուկ մեզը հավաքող խողովակները եւ դրանից հետո փոքր բաժակները իսկ փոքր բաժակներից էլ ապառնակությունը լցվում է դեպի երիկամի ավազան ի՞նչ է տեղի ունենում նեֆրոնում ինչպես մենք նշեցինք երիկամներ են մտնում երիկամային զարկերակները եւ յուրաքանչյուր նեֆրոնի պատիճում մենք տեսնում ենք մազանոթների խիտ ցանց Այս մազանութներում տեղի է ունենում արյան ֆիլտրում եւ արյան շիճուկի մեջ parunakogh ջուրը, միզանյութը, միզաթթուն, թրթնչկաթթուն, ֆոսֆորական թթվի աղերը, ինչպես նաեւ օկտակար այլ նյութեր՝ գլյուկոզան, ամինաթթունները, վիտամինները դուրս են գալիս եւ լցվում են պատիճների թաղանթների միջёв գտնվող խորոչը։ Այս նյութերի խառնուրդը կոճվում է arachnain մեզ։ Արաջնային մեզը իր կառուցվածքով եւ բաղադրությամբ չի տարբերվում 아рян պլազմայից։ Այնուհետև arachnային մեզը անցնում է գալարու խողովակներով, որտեղ տեղի է ունենում arachnային մեզի մեջ բարունակող օրգանիզմի համար սննու նյութերի հետ ներծծում, ինչպես տեսնում եք գալարու խողովակները պատված են մազանոթների խիտ ցանցով։ Այս հիսիսով հետ ներծծման արդյունքում առաջանում է երկրորդնային մեզը որը հիմնականում կազմված է նյութափոխանակության արգասիքներից հանքային աղերից եւ ջրից երկրորդնային մեզը հավաքվում է հատուկ հավաքող խողովակներում լցվում է փոքր բաժակների մեջ այնտեղից էլ երիկամի ավազան եւ օրգանիզմից դուրս է բերվում լցվելով միզապարկ Ա նշեմ, որ միզապարկը մկանային օրգան է, որը կարող է տեղավորել մոտ 250 մլ mm մեզ։ Միզապարկի աշխատանքը ըկավարվում է հիմնականում ողնուղեղի սրբանային բաժնում գտնվող ակամա միզարցակման կենտրոնով։ Մեկ տարեկանից բարձր երեխաների մոտ այս կենտրոնի աշխատանքը վերահսկվում է նյարդային համակարգի գլխուղեղի համապատասխան բաժիններով։ Ա, Մեզը միզապարկի մեջ կտակվելիս առաջացնում է որոշակի ճնշում միզապարկի պատերի վրա եւ միզապարկի պատերի մկանների կծկման ինչպես նաեւ սֆինկտրի թուլացման հետեւանքով ժամանակ առ ժամանակ մեզը օրգանիզմից դուրս է գալիս։ Երիկամները կարևոր կենսաբանական զտիչներ կամ ֆիլտրեր են մեր օրգանիզմի։ Օրական երիկամներով անցնում է մոտավորապես 1500-ից 1700 լիտր արյուն։ Արյան այս քանակությունից ֆիլտրման ճանապարով ձևավորվում է 150-ից 170 լիտր առաջնային մեզ։ Իսկ առաջնային մեզից 1.5-ից 1.7 լիտր երկրորդնային կամ վերջնական մեզ։ Շատ հաճախ արյան մեջ առկա պարունակող թունավոր նյութերը կարող են վնասել նեֆրոնի աշխատանքին։ Այդ թունավոր նյութերն են ալկոհոլը, կծու թթուսնունդը, աղի չարաշահումը։ Ինչպես նաև նեֆրոնի նեվ աշխատանքը կարող են վնասել նաև վերընթաց վարակները, հիգենայի կանոնների չպահպանելը, ինչպես նաև մարմնի ստորին հատվածի վերջույթների կերսառեցումը շատ հաճախ նյութափոխանակության գործընթացների խանգարման հետևանքով ինչպես նաև սնունդում մեծ քանակությամբ թթնչկա թթվի հանքային աղերի, ֆոսֆորական թթվի աղերի պարունակության հետևանքով երիկամներում կուտակվում են քարեր, սկիզբ տալով միզակարային հիվանդությունների։ Սիրելի աշակերտներ, այսօր այսքանը, շնորհակալություն։